19 հեկտար երբեմնի անջրտի հողատարածքները վերածվել են պտղատու այգիների։ Այգին հիմնվել է 2017 թվականին արմատներով խնապատից Մոսկվայա բնակ Արթուր Բաթալյանի ջանքերով եւ հովանավորությամբ։ Բալի կերասիտ ցերկեֆիլի այգիների բերքը կստանան ավելի ուշ, իսկ մինչ այդ բերք են ստանում Մոշի եւ Ազնվամորու այգիներից։ Ազնվամորու բերքահավաքի առաջին փուլն ավարտվել է։ Այսօրվանից սկսվել է 2.5 հեկտարի վրա հիմնված Մոշի բերքահավաքը։ Գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի օգնությամբ կատելային ոռոգման համակարգ է ներդրվել եւ մոտ 1 ամիս է ոռոգման հարցն ամբողջությամբ լուծվել է։ Կենարար ջրի շնորհիվ նորաստեղծ այգին նոր շունչ է ստացել։ Առատ բերք ստանալու ակնկալիքները երաշխավորված են։ Նոր արտեզյան ջրհորեն փորել եւ նոր խողովակաշարով ջուրը հասցրել են մոտ 4 կիլոմետր հեռավորությամբ, որը գտնվում է Կարկար գետի ձախ մասում։ Դրա համար ջրավազան են կառուցել եւ ջրավազանից մեր պոմպաներով մատակարարվում է դաշտին ջուրը երկու հատ պոմպայի օգնությամբ։ Միանգամից կարողանում ենք մոտ 2 հեկտար այգի ցանկացած տեղում 2 հեկտար միանգամից ջրել այգին։ Ամերիկյան սորտի մոշի թփերը մշակվում են խաղողի այգիների նման, տարբերվում են արցախյան ավանդական մոշից առաջին հերթին նրանով, որ թուփը անփուշ է, քաղելը շատ ավելի հեշտ։ Հատապտղի մեծ չափը, նաև համային որոշ տարբերությունը անսովոր զգացողություններ առաջացնում մարդկանց մոտ, ասում է ընկերության տնօրենը։ Կլիմայական պայմաններին հարմարվելուն զուգահեռ միրգը ավելի է քաղցրացել ու նոր որակ է ստացել, այլևս իրացման խնդիր չունեն, կիլոգրամը 1000 դրամով վաճառում են։ Սա մեր դաշտային մոշից 3 անգամ 4 անգամ կարելի ասած մեծ է, իրացման խնդիր չունենք։ Հիմնական մենք ստացած մոշը տեղափոխում ենք Ստեփանակերտի կենտրոնական շուկա եւ մնացած խանութներում վաճառում ենք։ Տեղաբնակ մարդիկ են շատ օգտվում, Ասկերյանից, Խնաբադից, Իվանյանից, տարբեր համայնքներից շատ օգտվում են։ Աշխատուժի խնդիր էլ չունեն։ Բերքահավաքի աշխատանքներին ներգրաված են Խնապատի, Հարակից գյուղերի բնակիչները։ Շատերը սեզոնային աշխատանքը համատեղում են հիմնական աշխատանքի հետ։ Հանգստյան օրերին արձակուրդի ժամանակ մասնակցում են բերքահավաքին։ Ինչպես դուք տեսնում եք, բերքը առատ հնարավորություն կա գյուղի բնակիչներին աշխատելու, դա շատ դրական է եւ շատ գովելի։ Մինչեւ Մոշը մենք մալինային քաղել եւ բավականին բոլորը գոհ էին։ Մեր բարերարը Բադալյանը այս աշխատարանը ստեղծել աշխատատեղերում ես համար, բանվորները կյամըն, գյուղացիները կյամըն աշխատում են։ Նորմալացում իրաց կարիքները էլի։ Օրվա վերջին անպայման ստանում մեր աշխատավարձը եւ շնորհակալություն խոսքեր։ Best Food ընկերությունը բիզնեսը ընդլայնելու մտադրություն ունի։ Պտղատու այգիների առատ բերքը իրացնելու նպատակով մտադիր են հիմնել չորանոցներ, հետագայում նաեւ վերամշակման գործարան։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, օր